Այս տեսանյութում խոսելու եմ արտակին ազդեցությունների մասին եւ թեման լարգացնելու համար դարձալ կօգտվեմ տնտեսական աշխարհագրագետ Դեվիդ Հարվիի սոցիալական արթարությունը եւ քաղաքը գրքից։ Նախ առաջ քաշենք հիմնական ըմբումը, որի շուրջ կծավալվի այս խոսակցությունը։ Քաղաքային համակարգի տարերից որևէ մեկի ակտիվությունը Կարող է գործել չգնարքված եւ ուժը առհասարակ ոչ դրամական ազդեցություններ համակարգի միューズ տարերի վրա։ Այդ ազդեցությունները սովորաբար անվանում են արտաքին ազդեցություններ։ Անգլերեն external effects։ Դոնտեսա Գետ Իզրա Միշանը բացատրում է։ Արտաքին ազդեցությունները կարելի է ասել Ի հայտ են գալիս, երբ արտադրության եւ բարեկեցության վրա ռելևանտ ազդեցություններն ամբողջությամբ կամ մասնակի մնում են չգնարքված։ Լինելով գնարքման համակարգից դուրս, այդպիսի արտաքին ազդեցությունները երբեմն դիտակվում են իբրև այլ մարդկանց կորցունեություն, ցանկալի կամ անցանկալի կողմնակի արդյունք, որն ուղղակի կամ անուղակի ազդում է անհատի բարեկեցության վրա մեջ պերման ավարտա եթե անդրադառնանք տեղական համատեքստին ապա դրա մի վառ օրինակը Թումանյան, Ալբանձան, ավակ Պետրոսյան փողոցներով ուսայատնովայի փողոցով բարփակված եւ պարագծային կառուցապատման աճկինող բակի հենց կենտրոնում վերջերս կառուցված շենքը այս շենքի պատճառով այդ բակում նախ pakasել է բնակիչների բնակարանների լույսը կրճատվել է հանրային տարածույթuna, խաղահրահապարակները, կանաչ գոտիները եւ այլն։ Այս շենքը ըստ էության արժեզրկում է բարձի մնացած շենքերի սեփականությունը, դրամական վնաս պատճառում դրա սեփականատերերին, փոխարենը նրանց չտալով ոչինչ։ Այսպիսի արթակին արժեցությունները կարող են ցակել թե մասնավոր թե հանրային գործնեայունից որոշտար զոր օրինակներ կարելի է գտնել միջավայրի աճոտման դրսևորումներով։ Քանի որ թափոնների պարպոմը ջրի եւ ոթի մեջ կողմնակի ազդեցության դասական օրինակ է, որ հաճախ մնում է չգնարքված եւ չկարգավորված։ Արտակին ազդեցությունները կարելի է դիտարկել եւ իփրև վնաս եւ իփրև օգուտ։ Կախված այն բանից, թե ազդեցության կերողն արտադրողն է, թե սպառողը և կախված այդ ազդեցության բնույթից։ Օրինակ, Դեվիդ Հարվին ասում է, որ հիդրոէլեկտրակայանների աշխատանքը կարող է դրական արտաքին ազդեցություններ առաջացնել, վերահսկելով հորդածումները եւ ստեղծելով հանգստի կալմակերտման լրացուցիչ հնարավորություններ։ Իհարկե, հիդրոէլեկտրակայանների օրինակը տեղին չէ հայաստանյան համատեքստում որովհետև հորդացման առանձնակի վտանգներ չկան այստեղ։ Ճիշտ հակառակը, հիդրոէլեկտրակայանները սովորաբար պատճառում են արտակին վնասներ սահմանափակելով գյուղատնտեսական նպատակներով օգտագործվող ջրի քանակը, ցամաքեսնելով գետերը նույնիսկ երբեմն։ Եթե խոսենք դրական օրինակի մասին, կարող ենք նշել Հալաբյան փողոցի վրա տեղակայված Թումոկենտրոնի ազդեցության մասին մտակա տնատենտեսությունների վրա։ Կենտրոնի շուրջ տարածվող ագին պատկանում է համանքին, բայց խնամվում է Թումոկենտրոնի միջոցներով եւ նրա կողմից։ Եվ շրջակա շենքերի բնակիչներն բարեկարգ քաղցի գոտուց օգտտվելու լրացուցիչ հնարավորություն են ստանում։ Քահակային խնդիրների պարզ դիտարկումը ցույց է տալիս, որ կան բազմաթիվ արտակին ազդեցություններ, որոնք հարկ է հաշվի առնել։ Անհրաժեշտություն, որն անհերապաորեն ճանաչվել է լորի այն մեկնաբանության մեջ, թե մեջբերման սկիզբը քահակում ամեն բան ներգործում է մնացած ամեն ինչի վրա։ Մեջբերման ավարտը Այնուամենայնիվ արտաքին ազդեցությունների ադդ դերը քաղաքային համակարգում մեծապես անտեսված է։ Խելամիտ է թվում այն ընդհանրությունը, թե ворշապ խոշոր եւ բարթ են քաղաքային համակարգերը, աճի պարտաքին ազդեցությունների կարևորություն ավելի մեծ է։ Քաղաքում տեղի ունեցող շատ բան հատկապես քաղաքական ասպարեզում Կառնելի է ցածատրել իբրև արտակին ազդեցությունների bashquմը կազմակերպելու փորձ եկամտային առավելությունների հասնելու նպատակով։ Հարวิน ասում է, որ չափ այդ ազդեցությունների փորձերը հաջող են, այդ չափ եկամտի անհավասարություն են առաջացնում։ Եթեն ունիսք ցածատրությունն ընդունելի չէ, Տերևս շատ անպատասխան հարցեր են մնում քաղաքային համակարգի հանրային հատվածում կայացած որոշումների վերաբաշխողական ազդեցությունների վերաբերյալ։ Քաղաքի կարծվածքի տնտեսական վերլուծության համար անչափ կարևոր է արտաքին ազդեցությունների նշանակությունը։ Տնտեսագետ միշանն ասում է, որ չափ ավելի մեծ են դրանց ճանաչումները եւ urgunությունը։ Աճա փոքրը հավատը, որ կարելի է ընցալ շուկայական մեխանիզմների տեղաբաշխական արդյունավետությունը նույնիսկ կատարյալ պայմաններում աշխատելու դեպքում մեջբերման ավարտը։ Շուկայական մեխանիզմների անկարողությունն արդյունավետորեն տեղաբաշխելու ռեսուրսները, երբ արկա են արտակին ազդեցություններ, մեծ խնդիր առաջ բերես տնտեսագիտական մտքի համար։ Պլազմավարական տեսանկյունից դա հիմնավորում է պետական միջամտությունը շուկայական մեխանիզմների մեջ։ Ու նաև հանգեստում այն փշոտ հարցին, թե ով եւ ինչպես պետք է պատասխանատու լստնի հանրային բարիքի public goods արտադրության համար։ Ուրեմն, ինչպես են արտակին ազդեցությունները առաչանում եւ ինչպես կարող են դրանց տեղաբաշխման շուրջ վեճերը լուծվել։ Այսա է սկսել բարիկների տարանջատման զուտ մասնավորի, որը կարող է արտադրվել եւ սփարվել առանց երրորդ կողմի վրա ցանկացած ազդեցության եւ զուտ հանրայինի, որը արտադրման պահից իվեր անվճար հասանելի է բոլորին։ Ջեյմս Բյուկանոնը մատնանշում է, որ հետաքրքիր դեպքերը այս երկու ծայրագին դրսևորման առանցքում են, այսինքն մասամբ մասնավոր եւ մասամբ էլ հանրային բարիքները դիտարկենք նրա նշած մի անզուտ հանրային բարիքի impure public good մի օրինակ միայն այն փաստը որ հրշեր կայանը կամ մեկ այլ հանրային ծառայություն տեղակայված է որոշակի վայրում արդեն նշանակում է որ սպառման առումով բնակցությունը չի օգտվում ճիշտ նույն ворակի եւ քանակի հրշեր ծառայութից չնայած արտադրության առումով նրանց հասանելի է նույն քանակի եւ որակի հշhets ծառայություն։ Ինչի մասին է խոսքը, եթե օրնակ տեղական օրինակը վերցնենք, գիտենք, որ Երևանի ոչ բոլոր թաղամասերում կա հշhets կայան, սա ինքնաբերաբար նշանակում է, որ այն թաղամասերում, որտեղ կա Արշերկայան այդ ծառայությունը ավելի հասանելի է բնակիչներին եւ այն թղամասերուն, որտեղ չկա արշերկայան, այն սակավ հասանելի է համեմատած մյուս թղամասերի հետ։ Ուրեմն, բարխման եւ սպարման տեսանկյունից տեղադիրքը էական գործոն է քաղաքի համակարգում։ Եթե ուզում ենք հասկանալ արտաքին ազդեցությունների իրական դերը, Մյուս կողմից հանային բարիկների արտադրության տեսանկյունից տեղադիրքը կարող է նշանակություն ունենալ։ Այսինքն հրշեր ծառայությունը գործում է նույն կերպ եւ պատրաստ է տրամադրել համանման ծառայություն բոլորին։ Բայց զուտ այն փաստը, որ այն տեղակայված է մի թաղամասում եւ օկնուսյան պետք է հասնի մեկ այլ թաղամասում, եթե այնտեղ որովե դե պետք պատայի արդեն ինքնին անհավասարություն է ստեղծում աշխման դերը հասկանալու համար անրաժեշտ է հասանելիության եւ մերզակայության հասկացությունները կապակցել անզուտ հանրային բարիկի հասկացությանը տեղի այդ կապված բոլոր հանրային բարիկներ անզուտ են եւ արտակին ազդեցությունները արկայն իբրև ազդեցությունների տարածական դաշտ Արտաքին ազդեցությունների այս տարածական դաշտի սահմանները եւ ու ուրգնությունը կտատանվեն օրինակ լкված սեփականության ազդեցությունից դրա հարևանությամբ գտնող միаль շենքի վրա ոչ թե օթակային աղմուկի ավելի ընդհանուր ազդեցություն։ Արտաքին ազդեցությունների դաշտերը կարող են լինել դրական, բացասական կամ ինչպես օթակային դեպքում է երկուսը միասին։ Կարզի մերզակայքում օթակայինի արկայությունը անախորժուն է շրջակա միջավայրի աղտոտման եւ աղմուկի առումով, բայց օկտակարը աշխատատեղերի եւ շարժունակության առումով։ Ինչի մասին է խոսքը, օրինակ, օթակայինի հարևանությամբ ապրող մարդիկ դժումեն, որտեւ օթակայինի պատճառով աղտոտվում է օդը։ Գումարած դրան օթակայինից միշտ աղմուկ է գալիս բայց այդ բնակիշները օրինակ կարող են աշխատել օտակայանում, դա աշխատատեղ է նրանց համար։ Եվ բացի դրանից, եթե նրանք որոշեն օրինակ մեկնել հարավարտությունից, օտակայանը նրանց հարևանությամբ է եւ լրացուցիչ առավելություն է տալիս ուրիշ քաղաքացիների համեմատ։ Մեր դիտելಿಕೆಯ քաղաքային միջավայրի մեջ արտաքին ազդեցությունների դաշտի ձևի եւ կերպի մասին համանափակե Բայց կասկած չկա, որ դրանց տեղադիրքը զորեղ ազդեցություն ունի անհատի իրական եկամտի վրա։ Դրանց մեջ տեղ գտած փոփոխությունները կարող են որոշիչ գործոն դառնալ եկամտի բաշխման հարցում։ Ոստիև եկամտային անհավասարության աղբյուր կարող են դառնալ։ Խաղակական գործընթացները խորքային ազդեցություն են գործում արտակին օգտքերի եւ վնասների վրա։ Ավելին տեղական քաղաքական գործունեությունը կարելի է դիտարկել իբրև տարածական արտաքին ազդեցությունների ճաշտի տեղաբաշխման հիմնական մեխանիզմ անուղակի եկամտային առավելություններ կորզելու համար։ Մի փոքր բացատրենք, թե ինչի մասին է խոսքը։ Օրինակ, նույն քաղաքապետարանի կամ համայնքապետարանի մակարդակում կայացվող որոշումները օդակ տարբեր ծառայությունների տեղակայման կամ շինթուլտությունների վերաբերյալ որոշակի օկուտ են ելում ինչինչ շրջանակների եւ որոշակի վնասներ են պատճառում բնակչության ինչինչ -ինչ շրջանակների